Բարև իմ շատ սիրելի հայրենակից, Արմատ մեդիայի եթերում Ադրբեջանի կուլիսներ հերթական հաղորդումն է։ Ադրբեջանի պետական լրատվական ազերթաչը հրապարակել է մի շարք տեսանյութեր և լուսանկարներ, որտեղ անդրադարձել է Արցախյան առաջին շարժման ժամանակ այսպես կոչված զոհված քաղաքացիական անձանց և շատ հետաքրքիր շեշտադրումներ արել այս համատեքստում, իսկ ավելի մանրամասն կանդրադառնանք մեր այսօրվա հաղորդման շրջանակներում։ Առաջին հայացքից դրանք սովորական հուղարկավորություններ են, սակայն երբ դիտարկում ենք դրա քաղաքական և քարոզչական համատեքստը, ապա ակնհայտ է դառնում, որ ադրբեջանական կողմը ներհասարակական նոր քարոզչական թեզ է մշակում արդեն պաշտոնական մակարդակով դա հրամցնում իր հասարակությանը, այն է ցեղասպանված ադրբեջանցիներ, իհարկե դա էլ շակերտների մեջ։ Այդ հրապարակումները տեղի են ունեցել փետրվարի 19-ին և 20-ին և միաժամանակյա, այսինքն նույն ժամին հրապարակվել են տեղեկատվություն, որը ավելի շատ բացվել է որպես ցեղասպանված ադրբեջանցի համատեքստով և հասարակության մոտ ստեղծել տպավորություն, որ ինչ որ ասվում է Ալիևը, դա իրական է։ Իսկ թե որ բնակավայրերն են դրանք եղել, հիմա խոսեմ դրանց մասին։ Այդ հուղարկավորություններն անցկացվել են փետրվարի 19-ին Ադրբեջանի հետևյալ բնակավայրերում՝ Ջալիլաբադ, Սաբիրաբադ, Լերիկ, Մինգեչավրի, Գյոյչե Իսմայիլ շրջանի, Ուջար, Բալաքեն, թվով 7 բնակավայր, իսկ փետրվարի 20-ին հուղարկավորություններ են անցկացվել Սումգայիթ, Խոջալու, Բաքու, Աղդամ, Բերդե, 2 առանձին հուղարկավորություն, Շեմքիր, Գենջե։ Սա ոչ թե պատահականություն է, այլ Ադրբեջանի կողմից պետական քարոզչական ուղղություն, որի հիմնական նպատակը ներհասարակական ընկալումների փոփոխությունն է։ Իսկ նպատակը համաժամանակյա ազգային մակարդակով ողբերգական մթնոլորտ ստեղծելն է։ Այս 14 բնակավայրերում տեղի ունեցած հուղարկավորությունները ունեն նույն լեզվական և սիմվոլիկ նշանակությունները։ Առաջի հերթին այս հուղարկավորություններին մասնակցել են պետական պաշտոնյաներ։ Երկրորդը այդ հուղարկավորված անձը շնորհվել է շեհիդի կարգավիճակ։ Հնչել է նաև պետական հիմն և իհարկե պատվո կրակոց։ Սա պատահականություն չէ, սա Ադրբեջանի կողմից հստակ ծրագրված արտաքին քաղաքականության նոր թևի արդեն ավելի ակնհայտ նշմարվող ընդգծումն է, այն է ցեղասպանված ադրբեջանցիներ, իհարկե շակերտների մեջ։ Նման տեսակի հուղարկավորությունները պարզապես հուշում են, որ սրանք ոչ թե պատերազմի շրջանում զոհված անձինք են, այլ Ադրբեջանի կողմից սրբադասված կամ սրբագործված ազգային նահատակ, այսինքն շեհիդ։ Երբ 2 օրվա ընթացքում 14 բնակավայրում իրականացվում է պետական հուղարկավորություն, սա բնականաբար հետք է թողում հասարակության մոտ, այսինքն կոլեկտիվ մտածելակերպ է ձևավորում։ Այստեղ արդեն գործի է դրվում, մենք ենթարկվել ենք համակարգված ոչնչացման, այսինքն ցեղասպանության։ Սա է Ադրբեջանի այսօրվա քարոզչության կարևոր ուղղություններից մեկը։ Իսկ որպեսզի Ադրբեջանի իշխանությունները ավելի համոզիչ թվան իրենց հասարակությանը, իրենք այդ հուղարկավորությունները կապում են Արցախի բռնազավթված տարածքների հետ, մասնավորապես Մարտունի, Մարտակերտ, Քարվաճար, Մռավի լեռնաստորոտ և իհարկե Բերձոր։ Իսկ տվյալ տեղանունների հիշատակումը բնականաբար ունի նաև իր նպատակը։ Ադրբեջանական քարոզչական դաշտը այս հնարքը կիրառում է իր հասարակության մոտ ստեղծելու տպավորություն, որ այդ հատվածներում իրականացվել է համատարած սպանություններ։ Մենք գործ ունենք ոչ թե պատահական հուղարկավորությունների, այլ պարզապես մեդիա արշավի ընդդեմ Հայաստանի Հանրապետության։ Սրանք բոլորը միասին կազմում են շակերտների մեջ ցեղասպանված ադրբեջանցիներ կեղծ թեզի հերթական փուլը։ Տեղեկատվական պատերազմում նման գործընթացները չեն արվում պաշտոնական հայտարարությունով։ Դրանք սկզբում մշակվում են որպես քարոզչական գործիք, այնուհետև հրամցվում հասարակությանը, որից հետո, երբ հասարակությունը սա արդեն մարզած կլինի, նոր սկսում են պաշտոնական քաղաքական հայտարարությունները։ Թշնամին քնած չէ։ Իսկ մեր իշխանությունները ինչ են անում։ Այս հարցի պատասխանը կթողեմ ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Ձեզ հետ է ես, Ադրբեջանի հարցերը փորձագետ և միջազգայնագետ Գառնիկ Դավթյանս, լավ եղեք, կհանդիպենք։ Բաժանորդագրվեք Արմատ մեդիայի ալիքներին YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում և Telegram-ում։